հնoareկալություն, հարգելի նախագահող, հարգելի պատգամավորներ, հարգելի հասարակություն։ Ես կուզենայի մենք փորձենք վերադառնալ, այսպես ասած, մայիսի 12-ից սկսած գործընթացներին և փորձենք հասկանալ, թե ինչ է տեղի ունեցել, և այսպես ասած, այսօրվա աղմուկ, աղմուկի տրամաբանության մեջ փորձենք ճարճաբանել, թե արդյոք Աստանեան ռազմական իշխանությունը նախապես խոսել է այս փաստաթղթի մասին եւ դրա շուրջ բարձաբաններ տակ։ Շատ կարեւոր է նշել, որ երեք, երբ Ռուսաստանի Դաշնության արդգորս նախարարը նշեց, որ փաստաթուղթն շրջանառել դրանի պատասխան մենք հայտարել ենք, որ Այո, այդտիսի փաստաթուղթը ստացել ենք, բայց այդ փաստաթուղթը քննարկելու համար կա մի շատ կարևոր նախապայման։ Այդ նախապայմանն է, որ Ադրբեջանի զինված ուժերը ամբողջությամբ ըլկեն Հայաստանի Հանրապետության սուվերեն տարածքը։ Ես ուզում եմ մի կարևոր բանի մաս մասին էլ նշում կատարել։ Դերևս Աշարצי քննարկման անվտանգության խորհրդի առաջին նիստում մենք ունեցել ենք մեկ շատ կարևոր ռազմավարական որոշում։ Այդ ռազմավարական որոշումն է, որ մենք պետք է մաքսիմալ, ինչքան հնարավոր է, մեր բոլոր գործողությունները հարաբերական կատարենք։ Մենք ամբողջովին մեր գործողությունների տրամաբանությունը Պահելենք այդ ռազմավարության շրջանակներում։ Մենք մաքսիմում հարաբարակային ենք աշխատել։ Գիտե՞ք այս փաստաթղթի մասին մենք երեք խոսել ենք արդեն։ Մենք նշել ենք, որ այսպիսի փաստաթուղթ կա։ Մենք այս փաստաթղթի վերաբերյալ քննարկումներ դեռ կո, կոնկրետ չենք սկսել, որովհետև ոչ մի չէ այս փաստաթղթի մասին քննարկումներ սկսելը շատ կարևոր է որպեսի ադրբեջանի զինված ուժերը լքեն հայաստանի հանրապետության սուվերեն տարածքը այդ է պատճառը որ ավելի կոնկրետ հաղորդակցություն հանրության հետ չի եղել միակ պատճառը դա է մնացած բոլոր մասով որ այդտիսի փաստաթուղթ ստացել ենք որ մենք այն քննարկում ենք բայց քննարկելու համար առարկայական մտոչումներ ցույցաբերելու համար անհրաժեշտ է որเปզի ադրբեջանի զինված ուժերը լքեն հայաստանի հանրապետության տարածքը ես ուզում եմ նաև նշել որ երբ այս գործընթացը սկսել է եւ մենք որոշակի çapով խնդիրը ლოկալացվել ենք տեղայնացրել ենք սկսել ենք միջազգային կարևոր գործընթաց որի արձանքում հստակ միջազգային կոնսենսուս է ձևավորվել, մենք սա կարող ենք հստակ ասել։ Հնդկաստանից մինչև մի, Միացյալ Նահանգներ հստակ դիրքորոշում կա, որ Ադրբեջանի զինված ուժերը պետք է հලկեն Հայաստանի տարածքը, եւ այս ուղղությամբ բազմաթիվ ա, աշխատանքներ են կատարել։ Հանրությունը ամբողջովին տեղյակ է, թե ինչպեսի գործընթաց է գնում։ Մենք հաշկանում ենք, որ որոշ ժողանակների դուր չի գալիս։ Հնարավոր հաջողությունա։ Մարտիկ Երևի ցայտոթի մեջ են ընկնում, որ մենք կարող ենք հնարավորություն ունենք դիվանագիտական ճանապարով այս խնդիրը լուծել։ Գիտեք, որ մենք նչ, նաև հայտարել ենք, որ մեր գնհատականն է գնհատականն է որ այս գործողությունները նպատակ են ունեցել մարտահրավեր դնել սպառնալիք ստեղծել հայաստանի հանրապետությունում սպասխող ընտրություններին եւ ինչքան հնարավորություն ավելի է մեծանում հնարավոր խաղաղ լուծման այնքան ավելի շատ փորձեր են կատարվում торպեդա արելու այդ գործընթացը Ես ուզում եմ եւս մեկ անգամ նշել, նաեւ մեր կարեւոր դիրքորոշումներից մեկը, որ մենք բոլոր ժանկերը գործադրելու ենք, որเปզի խաղաղ դիվանագիտական ճանապարով մենք կարկավորենք այս խնդիրը։ Բայց եթե մենք չկարողանանք խաղաղ դիվանագիտական ճանապարով լուծել այս խնդիրը, ապա Հայաստանի հանրապետությունը իրեն իրավունքի վերապահում գործարկել այլ մեխանիզմեր, որպեզի կարողանանք կարգավորել այս խնդիրը։ Միանշանակ է, որ Ադրբեջանը պետք է ըլքի Ադրբեջանի զինված ուժերը։ Պետք է ըլքի ըլքի Հայաստանի հանրապետության սուվերեն տարածքը, սա ոչ մի այն մեր դիրքորոշումն է, այլ նաև միջազգային հանրության դիրքորոշումն է։ Եվ այս սուգությամբ լայնածավալ աշխատանք է կատարում։ Հայաստանի Հանրապետության ամբողջ կառավարման համակարգը 24 ժամյա ռեժիմով աշխատում է այս սուգությամբ։ Իդեպ, պաշտպանության նախարարության երեքվա հայտարարության մասով։ Այստեղ մի նրբություն էլ կա։ Իհարկե Պաշտպանության նախարարությունը հետագա parzabanumner տվեց եւ ես համոզված եմ, որ դա ամրապնդել ավելի շատ վստահությունը հասարակության պաշտպանության նախարարություն, բայց հասարակության ակնկալիքներն են շատ բարձր ժամանակի առումով, այսինքն շատ արագ պատասխան են ակնկալում, քանի որ 21-րդ դարում, այսպես ասած, ժամանակը արագացվել է եւ հանրությունն էl ակնկալում է պետական համակարքից շատ արագ արձագանքներ, երբեմն կարող են էսպիսի իրավիճակներ ստեղծել, բայց ես ուզում եմ հանրությանը կոչ անել որոշակի համբերություն, որเปզի կարողանանք հանդիստ աշխատել եւ կարգավորել այս խնդիրը։ Միանշանակ է, որ այս խնդրի կարգավորման համար բոլորիս Ես նշում եմ, որ բոլորի սանարաժեշտ է համբերություն, խոհեմություն եւ ողջախոհություն, որเปզի մենք կարողանանք այս խնդիրը կարգավորենք։ Բոլորին հայտնի է Հայաստանի Հանրապետության դիրքորոշումը, մենք հավարական են հայտնել ենք մեր դիրքորոշումները։ Հստակեցրել եք այդ ամբողջ դիրքորոշումները եւ կարծում եմ լայն հաշվով որևիցե հարց չկա։ Եթե ընթացքում առաջանում են իսկապես հարցեր, մենք պատրաստ ենք ամբողջությամբ *}\text{պարզաբանում տալ բոլոր հարցերին}։ Ես նշել եմ հենց ելույթի սկզբից, որ մենք ռազմավարական որոշում ենք ունեցել, որ հնարավորինս մաքսիմալ հարաբարակայինենք աշխատելու։ Եվ կարող եմ հստակ նշել, որ մեր հաջողությունների մի մասը հենց այս հրապարակային աշխատանքի արդյունք է։ Այսինքն միջազգային համընրցան արագ արձագանքը եւ հստակ արձագանքը։ Սա եւս շատ կարեւոր է։ Միջազգային համընրցուն հստակ դիրքորոշում ունի, որը ամբողջովին համահունչ է Հայաստանի Հանրապետության դիրքորոշման հետ։ Այն է՝ Ադրբեջանը պետք է անհապաղ լքի Հայաստանի Հանրապետության տարածքը։ Եվ այս ուղությամբ է մեր ամբողջ պետական համակարգը աշխատում։ Ես կարծում եմ, որ մինչև այս պահը մաքսիմալ մեզ հաջողվել է հանդարտություն պահպանել եւ այս ուղությամբ աշխատել եւ հույս ունենանք, որ արդյունքներն էլ գուացուցիչ են լինելու, այսինքն արդյունքները համապատասխանելու են մեր դիրքորոշմանը։ Հիմնականում սա է, շնորհակալություն։ Շնորհակալություն։